Ta-dum, tum, ta-dum, ta-dum, tum, tum, ta-dum, tum, tum. Tum, ta-dum, tum, ta-dum, ta-dum, tum, tum, ta-dum, tum, tum. Și mai înțeleg doar așa. Ta, ta-dum, tum, ta-dum, ta-dum, tum, tum, ta-dum. Simon! Escreve do Mercedes Paris? Instagram-a dumneavoastră este pare că ți-ai tot amici că ați canas trecut de mersiți de asumpt ne-i masin. Ce vă pare la lui lezână? Da? Ai papi chiar asta că tu mersi de asta? Ai. Mers. De sumă? Eu ce pe încă apă, seriu? Te schiți de sumă? Mers. Este vorba. Nu? Închiși. Și tu apă țigă. Dumnezeu o chema dacă am mâncat ghireta. Tat, Dumnezeu le sună aici? Ha? U, ești că în jamonă ce harmă vățir? Ce ai înțeleg dacă ești cer? Բոլոր հիմարների մոտ արկա է բարձրագույն մարդային գործունեության փոփոխություն։ Մտավոր հետամնացության տարբեր մակարդակների տեսքով։ Թեթև դեպիլացումից մինչև խոր ապուշություն։ Տատ։ Այնչ, պարանը։ Ձեզ չի վերաբերվում։ Տարածված երևույթ։ Երեխե, ձեզ ինչ եմ գտել։ Вот в этом ты сегодня пойдешь на свидание. Хань, хэнц это рамен андешвай харце, луцэцхиш. Дурак, шефа? А, нес чем хаскам, кес шоэрит баци уж боч ми ван чи хэта кркшу? Ес узумы укней. Բոլոր հիվանդների մոտ արկա է բարձրագույն նյարդային գործունեության փոփոխություն, մտավոր հետամնացության տարբեր մակարդակների տեսքով, թեթև դեպիլացումից մինչև խորը ապուշություն։ Մեզ, դեսի, կարող ես շատ տանը կպայս։ Հանկարծ դիլոչ ասես, հիմիտ, ու կժպտաս մեր սեղարս, կա չժպտաս, ավելավ թարգ եք, դելից ես մարդը խարը վիճակումը, դուք էլ ավել եք բարդասում իրա վիճակը։ Վեց, հիշի, լիմիտ իմ նեղացրել ես, կլուխը տճավ։ Ուք չէ նեկ ինչ էի անելու, ուզում ես ես էլ է դետ գամ, դու գալիս ես ինչ անես կես տանում առաջ հանդիպանը երկորդ հանդիպում են չի լինում։ Հետ ինչի? Պարս չի էրով, լիլոն ոգես տենա, մի անգամից ուշատարդում, բտա� Հայ ես ամեն միջ անեմ է, դե որպես թարիսվան։ Այկ ես ինչ է կաղում, ախսիրում է։ Սիմ հասիրում է։ Դավա, դավա, հաջողը չէ կաղում։ Է, միլոբ է, հետարում։ Հաջողը չէ կաղում։ Միվարկյան, միվարկյան, սպասիմ։ Ծանր պայքես, նավա, հնա։ Մեծ, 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 հետ ալի, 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 նա, բնացի, հաջողո, հաջողան եմ այդ, դե, տարամարդ եմ ասել, այդ, հաջողություն կեզ բարես, ահու հիշի, Իլոյին նեղացրել ես կլուխը կճարտել։ Լիլոն չասես! Գնա։ Կճպտաս! Գնա ասում է։ Thank you.
ասում էր ինձ ծանր պահեմ։ Երեկ ասացիր, որ սիրում ես ինձ։ Չի զգացվում, գիտես։ Գիտեմ։ Գլուխս հատուկ եմ թեքել։ Թե չէ։ Թե չէ ինչ։ Թե չէ դու ամեն ինչ կհասկանաս։ Զգացմունքներս գրքի նման կգարթաս։ Իսկ խորենը ասում էր, ուրեմն դու ինձ չես վստահում։ Ո՞վ է խորենին լսում։ Ախր հասկանում ես, խորենին աղջիկները շատ են սիրում։ Ես էլ որոշեցի հետևել իր խորհուրդներին։ Դու ուզում ես, որ աղջիկները քեզ սիրեն, թե ես լավ մերս տղա։ Ես ամբողջ գիշեր չեմ քնել։ Ինչ ներքես անհանգստացնում։ Մտածում էի այդ մասին։ Ես էլ, Լիլի, ես էլ եմ մտածում։ Հա, երևի խորանին գրկել էիր ու իրա հիմար խորհուրդներ էիր անդրանում։ Արդեն կարևոր չի, հիմա ես տեղ։ Դու գիտես ինձ ինչքան հիմար խորհուրդներ են տվել երեխեքը։ Բայց ես որոշեցի չօգտվել նրանցից։ Ինքս ինձ ասացի, գնա մերսի մոտ ու վստահի իրան։ Վստահի զգացմունքներիդ։ Լիլիթ։ Լսում եմ։ You know, I feel so good.